Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավականո անդամներ, ձեր քննարկման եւ հաստատման եմ ներկայացնում Երևան քաղաքի ավականո 2012 թվականի մի փոքր բարձր, պարոն Նազարյան ջան, ուզում եք հանեք դիմակը, շնորհակալություն, մի փոքր բարձր կխնդրեմ։ Պարոն քաղաքապետ, բանը փոխվել, արդեն կարելի առանց դիմակելույթ ունենալ։ Քանի կար առաջին շարքը փախնում էր, դուք Շտիկին Վարդանյանին ինչ էիք անում, հիշեք, բանա, իրավիճակ ա փոխվել։ Այո, բոլորը հիվանդացել եւ արդեն դուժվել են։ Հա, վստահ եք բոլորը։ Դե հիմա դեպ ճանաչում եմ։ Այն ավելի բաց դահլիճ էր, որ դուք փախաք, իսկ դուք երեք առանց դիմակի ելույթ ունեք։ Յո, լա, այն հատուկ ապահովված դա։ Տիկին Խաչատրյան, պարոն Համբարյանը եւ անցած անգամ քիշեք։ Անկեղծությունը կարեւոր է, իրավիճակը։ Հա, դուք հիվանդացել լավացել եք։ Շնորհակալություն, եւ այո, շնորհակալություն։ Համեցեք։ Մասնավորապես ես։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավականո անդամներ,